գնալ դեպի հաղթանակ։ Այսինքն, եթե մարդիկ կան, որոնք որ ասում են մեզ, ասեք, գործողություն, ցույց տվեք գործողություն, որ մենք էլ մասնակցենք, ես անցած օրը ասացի, որ ամենակարևոր գործողությունը, որ այսօր մենք պետք է անենք, դա համախմբված լինելն է, որտեղ եթե համախմբվեցինք, հավատացեք, ամեն ինչ ավելի հեշտ է լինելու եւ շատ-շատ բաներ կան անելու, բայց պետք է շատանանք, իսկ շատանալու համար պետք է վստահենք իրար, ինչպես մենք այս հարտակի վրա, դարբեր մարդիկ, իրար վստահելով, եկել են գող կողքի, որովհետեւ մեր խնդիրը մեկն է, մեր խնդիրը հայրենիքն է, մեր խնդիրը մեր ազգային եւ պետական շահն է, դրա համար գոչ եմ անում բոլորին, այս օրակարգով հավաքվենք եւ համախմբվենք իրար շուրջ, ավելի բարձր ձապ արեք։ Իսկ սիրելի հարազատներ, ես նկատեցի այստեղ մեզ հետ են 44 օրյա պատերազմում քաջաբար կռված եւ վիրավորում ստացած շատ զինվորներ, եկեք բարձր ձապ արենք իրենց, եկեք բարձրացնենք մեր հերախոսները, լույսերը վառենք եւ ասենք, մենք խորարվում ենք ձեր առաջ, տղաներ, բոլորս Վատիկ ձեզ, տղաներ, գեցեք, արկը վատիկ, երկու տող երկենք իրար հետ, հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ գանչում, օգնության հասեք, հայեր միացեք, միասին, միացեք հայեր, Արցախն է մեզ գանչում, օգնության հասեք, դեր ճամփա ունինք, միտ հասնինք Սասուն, կաջերի հողա մեզ է սպասում, ուսուսի դված արյուծի նման, ետ բերեք հողը փառքը հայության, ուսուսի դված արյուծի նման, ետ բերենք հողը փառքը հայության։ Գեցի Հայաստանը, գեցի հայ ժողովուրդը, զարթնի հա